Շարունակենք վանացայնեն մեր հաղորդումը, հարկելի ունգնդիրներ եւ ագնդիրներ, բարի առավոտ անգամ եւս ձեր բոլորին եւ հաջելի ունգնդրություն ձեզ հետ ցանի հաղորդավարք է Որքը եւ Հուրին։ Եվ ինչպես գիտեք սիրելիներ, մենք այս շաբաթ մեր հաղորդումի վերջին բաժինը հատկացուցած ենք Լեմի 50-ամյակին։ Եւ այսօր վանացայնի ստուդիոները ներս մեծ ուրախությամբ կյուրընկալենք աստագորաթերթի ընդհանուր խմբակիր եւ տնորեն ընկեր Շահան Կանդարյանը։ Բարելույս ընկեր Շահան, ինչպես եք։ Բարելույս, շնորհակալ եմ։ Ընկեր Շահան, այս շաբաթ այսպես ուրախալի եւ նաեւ հուսադրիչ երևույթ մնեն նշել Լեմի 50-ամյակը։ Երբ որ գխոսինք Լեմի մասին, Լիբանանի երիտասարդական միություն, հայաղապահական տաշակցության Լիբանանի երիտասարդական միության մասին, սովորական միության մասին չենք խոսիր մենք։ Այս միությունը անգախ իր գործունեությունեն, ինչ որ ըրեր այս քաղուտին համար, անգեզատ նաեւ ունի որոշ դաստիարակիչ, իբրև դբրոց գործած է այս քաղուտի մեջ։ Այսօր եթե պիտի խոսինք Լեմի մասին եւ մեր ագնդիրներուն թերևս պիտի ծանոթացնենք Լեմը, ըստ ցեզի ի՞նչ է Լեմը եւ ով է Լեմականը։ Այո, գիտեք, Լեմի հիմնադրությունը իբրև ժամանակ համընկնեցավ Լիբանանի քաղաքացիական պատերազմի սկզբնավորության հետ եւ բնականաբար ուրեմն այդ պատերազմի պայմանները շատ հզոր ձևով իրենց ասացությունն ունեցան ընդառաջ Լեմի գործունեության ձևավորման, գործատաշտի ձևավորման եւ լեմականներու գազմավորման մեջ։ Ես կուզեի մի քանի դիտարկում անել եւ այս եզակի գազմագերբության, որովհետեւ ինքը Լեմը նաեւ եզակի է, դաշնակցության մյուս երիտասարդական միություններեն առանցքային որոշքի ձեռով յուրահատկություններ ունի նաեւ։ Դարբեր անկամանքներ նկատի ունենալով, բայց ուրեմն վերադառնալով ուրեմն այդ պատերազմի դժվար օրերուն, պետք է ասել, որ ամբողջ համայնքի եւ ֆիզիկական անվտանգության եւ համայնքի իբրև քաղաքական կորձոն ավելի գայացման խորացման մեջ Լեմը իր անփոխարինելի թերագադարությունը ունեցավ, որտեղ առաջին քիզերու վրա էր։ Օրին Գարիկեր Լեմի ստեղծումը անգեր Շահան։ Գարիկեր նաև դասյարակչական իբրև միավոր, իբրև նաև մարտուժի պատրաստության կարևորագույն շտեմարան միջավայր եւ նաև համահայկական դարուհությամբ Լեմի թերագադարությունը ոչ միայն ներգուսակցական իմաստով, այլ համայնքի գայացման, քաղաքական կորձոն եւ ֆիզիկական անվտանգության ինքնապաշտպանության առումով համայնքի քաղաքական որոշումներու ինքնուրույնության բահբանման առումով շատ-շատ կարևոր էր։ Երկրորդ շատ կարևոր հանգամանքը, որ անուղագիորեն կգավի Լեմին, գիտեք, այն օրերուն դաշնակցության համապատասխան որոշումները գային, որովհետև նաև միջազգային հարությունը, ամբողջ միջազգային ընդանիքը լրության բաթ քաշած էր ցեղասպանության ճանաչման աշխատանքներուն եւ հեղապողական ավանդներու վերադարձի համապատասխան փանացիևի առարգայացման այդ գործի մեջ մենք, եթե նկատի ունենանք քաղաքական բանդարգալներու գենսակրությունը, նահատակներու գենսակրությունը, Լիսբոնի դղոց գենսակրությունը, իրենց գազմավորման հանգրվաններով, որոնց մեջ ամենա առանցքային բաժինը իրենց Լեմի մեջ ըլլալներ, Լեմի անդամներն էր։ Չափազանցություն չլարսել ուրեմն, որ միջազգային ընդհանուր իրավիճակի ուրեմն գառուցված լրության բադի քանտումին մեջ Լեմը իր ներդրում ունեցավ, այսինքն մենք քիչ առաջ խոսեցանք համայնքային եւ համահայկական, հիմա նաեւ միջազգային հարթության վրա իրավիճակ փոխելու եւ այդ իրավիճակի փոփոխության մեջ ամենաաստեցիկ առաջնակիցը գրավելու առումով Լեմի ներգայությունը, արգայությունը այստեղ շատ-շատ կարեւոր է։ Այս հանգամանքները պետք չէ թերկնահանել, պետք է լույսին բերել, ավելի խորը վերլուծում անել, իմանալու, լավ խորաբես հասկանալու համար, որ Լեմը ինչ տեսակ թերագադարություն ունեցած է նաև միջազգային գործընթացի անշուշտ հարաբերակցաբար հայկական գործոնին։ Այո։ Քիչ ավելի մոդենանք ժամանակի առումով եւ դիտենք Արցախյան ազատամարտ ընդանուր աշխարհակաղակական դրույթի, որտեղ զուգահեռ նաև խորտային միությունը գազմական տվեր երկրաշարժ, հետո Արցախյան ազատամարտ,
Եվ հոն տեսնենք նաև առաջնակիցի վրա Սպյուրքի մասին դիտանգյունով դարձյալ լեմի մեջ իրենց գազմավորումը ունեցող տղակ, որոնք առաջին վազողներն էին, առաջին ասնողներն Սպյուրքեն, որտեղ համահայկական շարժում էր, համահայկական ազատամարտ էր, նաև Արցախը։ Բայց գիտեք, այս բոլորը նկատի ունենալով և իբրև քաղաքական գործոն և իբրև նաև ինչու չէ համահայկական մեր զանազան պայքարի հանգրվաններուն առաջնակիցը գրաված միավոր, լեմը գրցավ նաև հավասարակշռությունը գտնել, որտեղ ի վերջո այս ամբողջ գենսակրությունները նկատի ունենալով լեմը ինքը հերոսածին գազմագերպություն է, հերոսներ ծնած, գազմավորած գազմագերպությունը երիտասարդական, և գրցավ գտնել հավասարակշռության այն փանացևը, որ գիտեք այդ դարիքին ամեն մարդ գդոքորվի մարդական կուզունեությամբ, ինքնապաշտպանություն, արցախյան ազատամարտ, հեղափոխական ավանդներու վերադարձ եւ այլն, այդ բոլորի մեջ հավասարակշռությունը գտնել շատ դժվար էր եւ քաղաքապարական դասյարակության, դասյարակչական աշխատանքներու, ժողովրդային զանազան գարիքներու հասնելու, երբեմն նաեւ պարասիրական կուզունեությամբ, այո, այո, ամեն ինչ խոսեցան, քանի որ անդոր մասի շատ կանտրատարվել, այո, ցել գուզեմ, որ նաեւ դարբեր սեմինարներով, խորհրդաժողովներով քննական մտածողություն ձևավորելու, իհարկե նաև ինքնակնդատելու, եթե լեմը իր դարիներու հոլովույթին մեջ գրծած է այս բոլորի հավասարակշռությունը գտնել և ինքզինք թրսևորել այնպես, ինչպես ժողովրդային ամենագարիկավոր խավին հասնել են, մինչև ուրեմն քաղաքապարական թեմաներով լսարաններ, մինչև նաև ինչպես ճանաչեցինք ֆիզիկական ինքնապաշտպանություն կամ համահայկական զանազան ուրեմն պայքարներու մասնակցություն, այս բոլորը ընդգծել գուտան, որ այսօր նաև լեմը շատ կարևոր ընելիք ունի, որովհետև մենք քիչ առաջ մոդիկ անցյալին միջազգային իրադրության մասին օրինակներ տվինք և տեսանք, որ ինչպես այդ իրավիճակի փոփոխության մեջ լեմը իր թերը ունեցավ, այսօր նաև համաշխարհային առումով արժեքափոխության այս ընդհանուր խորցանուդին մեջ, որուն ալիքները հուժգու ձևով նաև հասած են մեր հայրենիք, հայրենիքեն Սպյուրք, ամենտեղ, և նաև ոչ անպայման բարենպաստ այն պայմանները, որտեղ ի վերջո մենք մեր երկրորդ հանրապետությունը գործում ցուցած ենք, այսօր ներխուժված են հայաստանյան տարածքներ, այսօր Թշնամիին կողմէ կբարդադրվին նոր զիջումներ, այս բոլորի մեջ նաև ժողովրդի հոգեփոխության, մտայնության փոփոխության մեջ լեմը անպայման գրնաթերակատարություն ունենալ, ես նկատի ունիմ անցյալ քիչ մու հավագնոտ նույնիսկ առաջատրանքները, որոնց մասին խոսեցա, այսօր նաև փարթ են պայմանները, և այս նոր պայքարի մեջ անպայման լեմը իր առաջ դարձյալ առաջնակիցի մեջ գրնա նոր տեղակատարություն ունենալ, որուն համար պետք է նաև քաղաքապարապես բազմացնել։ Բոլորս, այո։ Ընկերշան, անցումային շրջանի մասին եթե պիտի խոսենք, լեմը ստեղծվեցավ հատուկ պայմաններում մեջ, այդ պայմանները օրին այսպես պատերազմը վերջացավ, այո, որովհետև այդ երիտասարդին ուրիշ տեսակ կարիքները փոխվեցավ ժողովրդին, ժամանակները փոխվեցան, եկանք այնպիսի ժամանակներ, ուր հիմա այսօր եթե լեմագաններուն հարցնենք, երեկալ գսեինք ասի, որ գբատմեն ընդհանրապես լեմագանները ինչպես սկսած են, ինչ աշխատանքներ դարած են, երբեմն ներկայիս հիմա աշխատող մեր լեմագան դղակը գսեն, որ այդ օրերը չեն, այդ պայմանները չեն, այսօրվան լեմագանը ով է, այսօրվա լեմագանին թերը ինչ է, կխոսենք սոշիալ մեդիա, Արցախի հանձնում, ամեն ինչ որ բադայեցավ վերջին 10 տարիներու ընթացքին ընդհանրապես մեր կյանքի մեջ, լիբանանը լա լիբանանեն դուրս հայրենիք, թե Սպյուրքի մեջ, այսօր կգարձեք, որ դեղմը լեմի թերակադարությունը, այսինքն գա այդ վախը, որ ինքզին գդած է այդ հավասարակշռությունը, որու մասին դուք կանտրատարնակ, անցումային շրջաններում մեջ գրծավ գտնել լեմը, և այսօր ինչ վիճակի մեջ է։ Գիտեք, նաև այդ արժեքափոխության մասին, որ ունի ակնարկություն էրի, նաև ոչ միայն Հայաստանի մեջ, այլ նաև Սպյուրքի մեջ էր, և այստեղ է, որտեղ համաշխարհային ալիք է։ Այո, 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 միա մեր խնդիրը չէ ասիք։ Այո, քաղաքապարախոսություններու նահանջ, քաղաքապարապանական խնդիրներու արձարձումի բացակայությունը,
եւ նոր իզմերու, նոր շարժումներու, այո, Չագերդիալ նոր արժեհամագարկի այս գերդումի համաշխարհային մթնոլորտին, սկսելով այստեղ են, նախ գիտեք այսօր դուք նշեցիք ընկերային ցանցերը, ընկերային ցանցերը ոչ միջոց են, այո, ընկերային ցանցերը միջոց են իրազեկելու, կապարդերը դարաձելու, բայց փոխանցագության խնդիրը բոլորին, այո, ասեմ, որ շատ կարևոր է, եւ կան նաեւ այստեղ նույնիսկ համապատասխան տաշնակության ծրագրին ընկերվարական մեր հայեցակարգին ստայն եմ նաև ծրագրելու եւ աշխատելու խնդիրներ այսօր աղքատության ծառակույն վիճակի մեջ գտնվող խավգը, որուն գարիկներուն հասնելու խնդիր կա, գա նաև հայրենատարության օրագարկը, որ վերջերս նաև հարված է ստացավ, որովհետեւ իշխանություններու վարած քաղաքականությունը ուզենք կամ չուզենք օդարումը ստեղծեցին հայրենիքի հետ, ուրեմն այդ բոլորը զադորոշելու, իշխանությունը pedagogանուտենան զադորոշելու, իշխանությունը հայրենիքեն զադորոշելու, երդասարտ խավին վրա քաղաքապարական աշխատանք տանելու, այդ բոլորեն զատ նաև Հայաստանի մեջ աշխատանքը շարունակելու մեր այնտեղի երդասարտական միավորներու հետ համագործակցությամբ, Արցախի դեղահանված ժողովուրդը այնտեղի ուրեմն եւ pedagogական գարույցները եւ նաեւ մեր ուսակցական միավորները երդասարտականը, որոնք կշարունակեն գործել այս անգամ Հայաստանի մեջ, այդ բոլորին հետ գաբերը ստեղծելու գործակցությունը, որուն ուրեմն օրինակները կան այդ բոլոր թե հայաստանյան գործողումներով, թե արցախյան գործողումներով մոդիկ անցյալին, եւ նոր իրավիճակին մեջ ուրեմն աշխատանքային նոր քարտեզագծում ունելու եւ ստայնում նաեւ նոր աշխատանք ցերնարկելու, որովհետեւ պայմանները շատ արագ կփոխվին եւ այդ փոփոխությունները կբարդատրեն, որ նաեւ նոր ծրագիրներ մշակվին եւ այդ նոր ծրագիրները մանավանդ այդ ծրագիրները ի գործ դնելու միջոցները ստեղծվին։ Այս բոլորի մասին գիտեք, այնպես չէ, որ ես կհավատամ, որ ոչ թե մեր գուսակցական ժողովներն են, որ պիտի ճշտեն երդասարտյան ընելիքը։ Երդասարտյուն ընելիքը պիտի գա երդասարտյուն։ Այո, այո, ինք պիտի ճշտե, այո։ Իրենք պիտի ճշտեն եւ փոխանցագությունը, եւ միջոցները, եւ մեթոդաբանությունը։ Այո։ Շատ լավ, ընկեր, շնորհակալ ենք, որ այստեղ ալիտ ունեցակ լալու մեզի հետ։ Վստահեմ, որ դուք ալ մախտանքներ ունիք Լեմի Իստամյագին ալիտով, ինչ կուզեք ասեր այսօրվան Լեմականին, եւ ընդհանրապես այն երիտասարդներուն, որոնք Լեմի շարքերեն դուրս մնացած են կամ ծնողներ, ընդհանրապես գավադամ, որ եթե Լեմագան անպայման պետք է գուսակցական լագամ, այդ միայն, այսինքն այդ ծիրեն ներս պիտի մնա եւ պիտի չգարենա ինք հայ երիտասարդ լալ, ինչ որ ինք մինչդեր դբրոց է Լեմը, մենք ավադանք, որ դբրոց է, եւ գուսակցական մարդը պատրաստելած հայ մարդը կպատրաստվի Լեմի շարքերեն ներս, ինչ պիտի ասեք այս մասին։ Ես շատ ամփոփ բանացել եմ այն թերագադարությունը եւ այն առաքելությունը, որ Լեմը բադվով գդարեց այսօրվա բարդ դժվարին և հայրենական և համաշխարհային այս ամենաթժվար պայմաններում մեջ, իր մախտեի, որ նույն բարձրությամբ, նույն աստեցիկությամբ, առաքելության աստեցիկությամբ Լեմը հաջողի նախ վերագայացնել իր քաղաքապարական թիմատրուղականությունը, և այդ բարակային ադիգակրնա մեկնագետը լալ անպայման նաև իր նպաստը բերելու այսօրվա այս արժեքներու փոփոխության, այսինքն հիմնահատակ փոփոխության, այսօրվա այս իրականության թիմած անպայման ուղիներ գտնելու այլընտրանքներ մանավանդ, եթե նույնիսկ այդ հսկա ալիքին դեմ գանկնիլը դժվար է, բայց այլընտրանքային ուղիներ գտնելու, որբեսի նաև ոչ միայն ինքը կարողնա ինքզինքը պաշտպանել, թիմատրուղականությունը գուտակել, այլ նաև կարողնա ներգրավել ընդհանրապես այս բարակային լիբանանահայ երիտասարդությունը։
Շատ լավ, շնորհակալություն ընկեր Շահանպարի եկած եք և հաջողություն ձեր աշխատանքներուն։ Սիրելիներ, մենք ցտեսություն պիտի ասենք ընկեր Շահանին, գրնակ հրամել ընկեր, մենք պիտի որովհետև լսենք հիմա երկու վկայություններ, ուրեմն նախկին լեմականները, որոնք իպանանեն դուրս գալու։ Շնորհակալություն ընկեր Շահան, հրամեցեք։ Մենք կշարունակենք մինչ այդ մեր հաղորդումը, հարկելի ունգնցիրներ և ագնցիրներ, ես հոսեմ մորց արդեն գներեք։ Ուրեմն մենք պիտի լսենք երկու ինչպես ցի վկայություններ։ Մեկը ֆրանսայեն ցերներ ընկեր Հրաչ Վարժապետյանը մեզի իր վկայությունը փոխանցեց, կլսենք։ Հոյտալ եմ 50-ամյակին արիտով ընդհանրապես թրվակներու և դեպքերու բազմատիպ հուշեր և հիշատակներ ունիմ կապված բնականաբար լեմականի կյանքիս մեջ, բայց չեմ ուզեր իրապես անձնականացնել այդ բոլորը և գնախնդրեմ լեմի նկատմամբ իմ մտածողությունս արտահայտել այդ 50-ամյակի առիթով։ Ինչպես որ միշտ ալ երախտագիտական և հպարտության սկացումներով արտահայտված եմ Բատանեկան միության անդամը լալուս և այնտեղ գազմավորմանս առաջին սերմերը ստացածը լալուս համար, նույն և միևնույն սկացումներս բնականաբար գարդահայտեմ նաև հոյտը Լիբանանի երիտասարդական միության լեմին, որուն 50-ամյակն է այս տարի, և զոր կնշենք մեր ազգին և հայրենիքին համար իր ավեստաժնտակ և ճակատագրական այս օրերուն։ Լեմը ամեն բանի առաջ քաղաքապարական հնոց է, բարին փուն իմաստով, այնտեղ խորաբես ազգային հենքով և շունչով դաստիարակված, կազմավորված և դրձված են գուր սերունդներ, որոնք երդված են անշահախնդիր ծառայել ազգին, հայրենիքին և հայտադին, և պետք է ասել, որ բադիվով գադարած են իրենց այդ երդումը։ Լիբանանի քաղաքացիական պատերազմի ամբողջ ընթացքին լեմական մերդղակը քիշեր ու ցերեկ փարին ամբողջական արումով բադիվով ծառայեցին մեր ժողովուրդին, ծառայեցին փարին փուն իմաստով, մեր թաղերուն մեջ, ագումպներուն և գետրոններուն առջև զինված բահագություն չրին միայն, ռումպերուն դակ հայընդանիքներուն գարիքներուն չհասան միայն, հաց, չուր և թեղորայք չպաժնեցին միայն, վիրավորները հիվանդանոց չահասցուցին միայն, այլև մասնակցեցան զինյալ դարբեր փախումներու, միջատեբերու, նույնիսկ ճակատամարտերու, հանուն ամբողջ համայնքի արժանապատվության, ֆիզիկական և փարոյական պաշտպանության, արևմտյան Բեյրութեն մինչև Էշրեֆիե, Բուրջամուդեն մինչև Անտիլյաս, Տրիպոլիեն մինչև Անջար, առանց որևէ հատվածական, հարանվանական կամ քաղաքապարական խտրության։ Հետո անշուշտ հայտադի զինյալ բայկարի տասնամյակ եկավ, Լեմը միշտ պատնեշի առաջինքից, արտարության մարդիկներ, հայեղափոխական բանակ, Վիեննայի արձակված առաջին պամպուշտեն մինչև Լիզբոն։ Հետո արցախյան գոյամարդ, որ մեևս բնականաբար անմասն չմնաց Լեմը, Շուշիի ազատագրում են մինչև քարորյա և նաև 44-օրյա պատերազմ։ Բայց միայն դժնտակ պայմաններու, օրհասական օրերու, զենքի և գրիվի մարդական հոյակապ կարկաբահությամբ միությունը չեղավ Լեմը։ Լեմը նաև հարաբերաբար խաղաղ օրերուն գրավեց հրապարակը։ Թաշնակցության հայտադի գարույցներուն կողմէ աշխարհով մեկ ծավալած հագաթուրք բայկարի քաղաքական, քարոշչական ձով աշխատանքներուն անխոնջ մասնակիցներ են մեկը հանդիսացավ Լեմը։ Եվ դագավին դբրոց եղավ Լեմը, դբրոց բարին իսկական արումով, քաղաքապարական հնոց դարձավ, թերթ հիմնեց, հրադարակչական ունեցավ, մարդուժ պատրաստեց և մասամբ նորին։ Եվ այսօր դարբեր չէ երեգեն, երթը գշարունակվի միևնույն ոգիով, միևնույն կամքով, նորերը գուքան, եգան և պիտի շարունակեն կալ, նույն կամ փայլուն, նույն կամ պայծառ դեմքերով, ծառայության միևնույն պատրաստակամությամբ, կլխակիր մեր գործին հանդեպ միևնույն հավատքով և միևնույն համոզումով։ Եվ հարգավ
Հեշտ եւ հեզասար չեղավ 50-ամյա այս երթը, որ եղավ Փեղուն, սակայն բանջեց մեր լավակույններուն արյունը նաեւ Բեդիգինջայանեն մինչև Լիզբոնի 5-ը, Բարոյ Դուդակյանեն մինչև Մհերչուլ Հաջյան, Եղիկ Կայայանեն մինչև Վիկեն Զաքարյան եւ ինչպես վերջագետ դնեմ։ Այո, հբարտ եւ երախտաբարդ եմ մանավանդ Լեմին, բադիվ Լեմին, բադիվ լեմականներուն, շնորհավոր 50-ամյակ անխափան երթ մինչև մեր վախճանական նպատակին հաղթական բսագումը։ Եվ սիրելիներ, դուք լսեցիք Ընկեր Հրաչ Վարշապետյանի վկայությունը Լեմի 50-ամյակին առիթով։ Ընկեր Հրաչը սեներ այժմ Մարսեյ է, և ինք այս voice-ը ուղարկեց մեզի, որպեսի ինքնալ մասնագիցը լա 50-ամյակի տոնակատարության իբրև նախկին լեմական։ Հաջորդը Ընկեր Արամ Սոմունջյանն է, սիրելիներ, դարձյալ նախկին լեմական, բայց դիպանան են։ Ընկեր Արամը, լսենք ինչ կսե Լեմի մասին։ Հայտը Լիբանի երթական միության 50-ամյակի առիթով ողջույն Լիբանի հայության վերջին 50 տարիներու պատմության մեջ ներսում ունեցած բոլոր լեմականներուն։ Լեմը իրայությամբ փաստերակցական միավոր լալով գերդազ է սերունդներ, որոնք ոչ միայն զարայած են Լիբանի հայության, այլև ամբողջ սփյուռք հայության։ Լեմի դրոցն անցած անձեր այսօր ղեկավար դիրքերու վրա գտնվին դարբեր քաղաքներու մեջ։ Լեմի փաստերակցական աշխատանքի անուշությունը այն բանի մեջ է, որ դաստիարակչական հանցախումբի անդամ եղունալ դաստիարակվի իր աշխատանքի մեջ են։ Լեմի ուշերես հավանաբար ամենահատկանշականը անուշ հայրենիք ճամփարն է, որում մասնակցեցա 2011-ի ամառը Հայաստանի Սյունիք մարզի Սիսիան քաղաքի մեջ։ Երկու շաբթվա ընթացքին Սիսիանի բալիներու համար գազմագերված ճամփարին մասնակցեցանք 9 լեմականներով, ներկայացնելով զանազան նյութեր միասկային և հեղափոխական պատմությունեն, գազմագերբեցինք տարբեր տեսակի մրցանքներ և ավարտին փակման հանդիսությամբ բալիները ներկայացրին իրենց գիտելիքները։ Բարի երթ Լեմին իր ասկանվեր ծառայության մեջ։ Ընկեր Արամ Սոմունջյանն էր, սիրելիներ, իր կարծիքը փոխանցեց իր վկայությունը Լեմի 50-ամյակին առիթով։ Եվ պիտի փակենք, սիրելիներ, արդեն այո, 10-ը եղավ ժամը, ինչպես կնկատեք, սիրելիներ, երկու շաբթի օրվն է, այսօր եւս կփակենք Լեմի երկով, լեմականներու նվիրված երկով, սիրելիներ, եւ ասենք, որ պիտի շարունակենք վաղը մյուսօր եւս մեր այս հադուկ հաղորդումները, մեր ինուգեսի հարցազրույցի բաժինը մինչեւ ուրբաթ հատկացուցած ենք, սիրելիներ, Լեմի 50-ամյակին։ Կևոր շնորհակալություն, մնացեք բանացայինի ու գնդիր, ձեզ եթեր հուրին և ցտեսություն։